Ես զանգել եմ այն ժամանակ երրորդ նախագահին։ Այն ժամանակ եմ զանգել, հալա դեռ վարչապետ չէ։ Չեմ հիշում։ Դեռ ինչքան հիշում եմ, հալա վարչապետ չէ, բայց արդեն պարզ էր, որ ինքը պիտի լիներ։ Խիեմ է զանգել նաև, որովհետև ինձ տարբեր մարդիկ դիմում են, ասում են, մի հատ դու էլ ասա, մեր ընդհանուր ծանոթները։ Ոնց որ վիճակը ձեռից գնում է, բան չի անում։ Ես զանգեցի։ Եվ ասում եմ, դու վիճակը ոնց ես գնահատում։ Պրոբլեմա։ Ինձ տարբեր տեղից ուղղակի սա են ասում։ Պրոբլեմա ձնագնդի պես սա գնում է դեպի լրիվ այլ ուղղություն։ Կոնտրոլը կորցնելու եք։ Ինքը շատ հանգիստ ասեց, ինչ պրոբլեմ չկա, ամեն ինչ կոնտրոլի տակ։ Ինձ դա զարմացրեց։ Ասի, վստահ ես, երևի մի երկու անգամ ես նույն հարցը կրկնեցի։ Շատ հանգիստ ասում, ամեն ինչ կոնտրոլի տակ։ Մի քանի օր հետո հրաժարական տվեց։ 5-6 օր հետո։ Հիմա երբ որ քեզ շատ հանգիստ ասում են, որ ամեն ինչ կոնտրոլի տակ, ամեն ինչ նորմալ է, ընդհանրապես պրոբլեմ չի տեսնում։ Ես ինչ պիտի անեմ։ Սա այն է, ինչի ես մասնակից եմ եղել, էդ էլ ես մինչև այդ առանձնապես շփում չեմ ունեցել իր հետ, բավական երկար ժամանակ։ Ես վիճակից ելնելով համարեցի, որ այնուամենայնիվ պետք է զանգել, այդ ահազանգը նաև հասցնել իրեն, որովհետև մեր ընդհանուր ծանոթները սա ասում են, մենք իր հետ խոսում ենք, ասում ամեն ինչ նորմալ է։ Մի հատ դու էլ փորձի, էլի դու էլ ասա։ Ու ես էլ զանգեցի, ու ես հասկացա, որ շատ մարդիկ են դիմել ասել։ Հիմա ենթադրում եմ, որ իրավիճակի սխալ գնահատում ա եղել։ Հիմա սա է։ Էլ ավել չեմ ասելու, բայց եթե խոսացնեն, ավել բաներ եմ ասում։